ամեն անգամ ինձ կամ որևէ մեկին չի պարտադրում ամեն անգամ ասել ով ասեմ շուկ ընտրված միակ եւ այլն կա մարդու դիմելու պատշաճության պատշաճ սահմանում եւ այս ամեն անգամ ընտրված լինելու հանգամանքի մասին ուղղակի զավեշտական է եւ ընդհանրապես ասել որ մարդուն եթե դուք շարունակում եք պարոն Գաբրելյան շարունակում եք անարգել մեր եկեղեցուն եթե դուք ինչ որ մի ասենք թե աղանդ եք ստեղծել Հովանավանքում ասեք այս մեր աղանդն է բայց դա հայ առաքելական եկեղեցին ունի մեկ ծիսակարգ մեկ պատարակ եւ ըստ իր ճարտարապետության եւ կանոնակարգի կարգալույծ է անում եկեղեցու պատշաճ կանոնակարգը խախտածին տվյալ դեպքում Ստեփան ազգանունը չգիտեմ այդ Ստեփանը կարգալույծ է եւ եկեղեցու առայժմ գործող եկեղեցու կանոնակարգով ինքը ոչ եկեղեցական հոգեվորական ընթացքի մեջ է ուրեմն նա մենք չենք կարող եւ դուք որպես պետական այրեր ովքեր եթեր են վարում կամ եթեր են քաղաքականություն ճշտում սա պատարակ սա նա եղել էր օճալ հիմա կարգալույծ է Ինչի եք մեր բյուջե կնել եք էլ ընդհատելու համար ինչի եք մեր բյուջեի քննարկում վերածում դավանաբանական վեճի դուք ներողություն թույլ տվեք պարոն Դարփինյան Պարոն Դարփինյան կներեք երբ որ ես կգամ ձեր մոտ հյուր եւ մենք կշեղվենք օրակարգից կասեք բայց սա ազգային ժողովն է որտեղ ես ունեմ իմ օրակարգը սպառելու քննարկելու իմ հարցերը շոշափելու այստեղ ես եմ նախագահում ես թույլ եմ տալիս ես օգտվում եմ իմ պատգամավորական մանդատից եւ իմ լիազորությունների սահմանից դուրս չեմ եկել եւ ինչ վերաբերում է եթե եթե դուք մանիպուլացնող պատասխաններ չտայիք, այստեղ չհնչեին, որոնք եկեղեցու ամբողջ ծիսակարգը խաթարված եք ներկայացնում, իսկ մենք գուցե չանդրադառնայի եւ մեր քննարկումը այստեղ կավարտվեր։ Բայց երբ որ պարոն Գաբրելյանը այսպես կոռեկտ եւ նորմայի մեջ է համարում, որ օծյալ վեհափառեն կարելի է իր ավազանի անունով կոչել, դա ուղղակի հերթական անարգանքն է, չի կարելի։ Նույնիսկ եթե դուք հայ առաքելական եկեղեցու հետևորդ չեք, որի ազատությունը դուք ունեք խղճի եւ ազատության մասին օրենքով, բայց դուք պետք է այլ հավատացյալների զգացումները հարգեք եւ մեր վեհափառը ունի իր հոգեվորական անունը եւ դա պատշաճ է որ հնչի հանրային եթերում եւ մենք հիմա խոսում ենք բացարձակապես ես օրակարգից դուրս չեմ պարոն Դարփինյան որտեղ մենք խոսում ենք հանրային միջոցների մասին բյուջեի մասին այն հեռուստաալիքից հանրայինին որից ակնկալիք կա պատշաճ բարեվարք եթեր